Նա առաջին հաջողությունները գիտեմ դժվար է հիշել, բայց պատանիների ՍՍՀՄ չեմպիոն դարձա 68 թվին, դրանից առաջ 67 թվին ՍՍՀՄ Սպարտակիադանի պատանիների առաջնությունով երրորդ տեղն գա, մյուս տարի դարձա չեմպիոն, հետո այն մյուս տարի երիտասարդների մեջ նորից էլի ՍՍՀՄ չեմպիոն դարձա, հետո մասնակցեցի եվրոպական երիտասարդների առաջնության, թե չեմ սխալվում, կարծում եմ երկրորդ տեղն գա։ Հետո դրանից հետո արդեն մասնակցեցի մեծերի մեջ ՍՍՀՄ Սպարտակիադա։ Գիտեք, այն ժամանակ ՍՍՀՄ-ը դա դոմինանտ երկրներից մեկն էր սպորտում, մանավանդ բոքսում։ Այդքան էլ հեշտ բան չէր այն ժամանակ դառնալ ՍՍՀՄ չեմպիոն, բավականին շատ լուրջ բան էր։ Այդ սովետական միության Սպարտակիադան դա համարվում էր ՍՍՀՄ ժողովուրդների օլիմպիական խաղեր, այդպես էի որակավորվում։ Տարա այդ մրցումները, դա արդեն 20 տարեկան էի, ու սկսվեց իմ լուրջ ռազմամարտի կարիերան։ 74 թվին անցկացրեցին Կուբայում առաջի աշխարհի չեմպիոնատը, որը հավասարազոր էր օլիմպիական խաղերի, եթե ոչ ավելի բարձր, որտեղ առաջի աշխարհի չեմպիոնատը հենց այն երկրում, որտեղ բրոնզկամարտը հիմնական բազայական ձևերից մեկն է, գիտեք, Կուբայի բրոնզկամարտիկները միշտ սիրողական սպորտում շատ-շատ առավել են, հա։ Դե ստերևութին քիչ տարիքով մարդիկ երևի հիշում են, հաղթելով եկա մինչև կիսաեզրափակիչ, կիսաեզրափակիչում հանդիպեցի տեղի կուբացու հետ, շատ ուժեղ իհարկե իրանց առաջի համարներից էր, դե բոլորն ասում են, որ ես տարա այդ մրցումը, ստերևութին տարա, որտեղ մի անգամ էլ խփեցի, գետնեցի իրեն, հաշվեցին, այդ 5 դատավորների տարաձայնություններով 3-2 այդ մարտը ինձանից ասում են խլեցին, սովետական միության թիմից օլիմպիական խաղերի մասնակից լինելը դա այդպիսի հեշտ բան չէր, որտեղ ամբողջ հավաքական թիմում բոլոր ձևերի մի քանի հայ էինք, ես էի, Միլիթոսյան կար շտանգիստ, նա էր, մեկ էլ լուսահոգի Դավիթ Համբարձումյանը, 3 հոգի էին կարծեմ ամբողջ այդ 500 հոգանոց դելեգացիայում Մոնրեալում, այդտեղ ես գրավեցի նորից երրորդ տեղը, օլիմպիական մեդալ շահեցի, որը համարվում էր հայկական պատմության մեջ երկրորդ մեդալը օլիմպիական բրոնզկամարտում։ Այդտեղ էլ իմ հետ շատ վատ վերաբերվեցին, ես այդտեղից շատ տխուր վերադարձա, որովհետև այդ ժամանակ կիսաեզրափակիչում էլի հանդիպեցի կուբացու հետ, այս կուբացուն ես նոկաուտի ենթարկեցի երրորդ ռաունդում, փրվեց ու վերջացավ, բայց դատավորների կողմնակալ մոտեցման արդյունքում ինձ որակազրկեցին, համարեցին, որ ես խփել եմ նրան գոտիկից ներքև, բայց իրականում այդպես չէր եղել, հետո բան արեցինք, տվեցինք բողոքարկեցին, դե ՍՍՀՄ էլի եմ ասում, ՍՍՀՄ թիմն էի ներկայացնում, հայաստանցի, բայց ներկայացնում է սովետական միության, բողոքարկեցինք, բողոքարկման ժամանակ ես էլ էի ներկա գտնվում, որտեղ նստել էին դատավորները, մեծ էկրանի վրա ցույց տվեցին դանդաղացրած, որ հարված է եղել գլխին, ոչ թե գոտկից ներքև, դատավորը ինչ-որ գիտեմ, Արաբստանից էր, ինչ էր, լավ չէր հասկանում ստերևութին, դրանք համարեցին, որ դա նոկաուտի եմ ենթարկել կուբացուն, և վերականգնեցին մինիմալ արդյունքը, որ ես հասել էի մինչև այդ, այսինքն օլիմպիական խաղերի բրոնզն շնորեցին, շատ տխրեցի ճիշտ ասած, որովհետև ես արդեն մի քայլ էր մնացել, դրան որ ձեռքս բարձրացնեին, եզրափակիչում շատ ավելի հեշտ մարդ կանեի, Բրեժնևը մեզ պարգևադրեց, ճիշտ ասած չեմ հիշում, ինչքան փող էր,
Հետո փոխանցեց ինձ ռուբլիներ էր։ Հետո բնակարան տվեցին, կարծեմ, հա, հա, բնակարան տվեցին։ Հետո ամենագլխավորը մեքենա տվեցին իրեն արժեքով։ Այսինքն այն ժամանակ իրեն գնով մեքենա ստանալը հատուկ մարդիկ պետք է, այսինքն դու ենթադրենք ինչ որ մի դրա, ասենք ինչ որ 5000 ռուբլի էր, ասենք թե, որպեսզի դա գնես, դու ինչ որ մեկը լնես, որ այդ մեքենան գնես, նես չէ իր կարա գնեիր, հերթով էր։ Ինձ աշխատավարձ էին տալիս, դա աշխատավարձը ձևակերպում էր հետևյալ կերպ։ Իրանք տալիս էին ամսական բավականին լուրջ փող, որ ասենք ստեղ աշխատողները ասենք լուրջ փող էին ստանում, դե այն ժամանակվա լուրջ փողը 250-300 ռուբլին էր։ Ես դրա կրկնակին էի ստանում, ավելին ասեմ, որոշակի հիմնակ ձեռնարկություններ ձևակերպում էին մեզ որպես ինչ-որ որոշակի կարգի բան, որի բան, ու մենք գնում ենք ամիսը մեկ ստորագրում, դա էլ էինք ստանում, բավականին այն ժամանակվա համար դա լավ էր, հա, նորմալ էր, ու մատով էին ցույց տալի, ասում են, գիտեք, ինչքան փող ա ստանում, 700 ռուբլի, դե 700 ռուբլի ով էր այն ժամանակ ստանում, 120 ռուբլի էին ստանում, այսինքն վատ չէր էլի այն թվի բոլշևիկյան այդ մեխանիզմի մեջ, վատ չէր, հա։ Հետո մյուս օլիմպիական խաղերի համար սկսեցին իբր պատրաստել կամ նկատի ունենալ ինձ, արդեն 80 թվականին, ճիշտ ասած, արդեն ես հոգնեցի այդ ամեն ինչից, որտեղ ինձ երևի թե իմ մարդ վարելու ձևը շատերին դուր չէր գալիս, ես նկատի ունեմ բռնցքամարտի մարդկանց, որտեղ դրանք սիրում են, իրանց թվում է բոքսը դա ծեծկրտուք է, ով բերանին լավ կխփի, իրականում դա այդպես չի, դա հոգեբանություն է, ճիշտ ասած, հոգնեցի, կարող էի շատ երի մի 5-6 տարի շարունակել, ասեցի, գիտեք, արդեն հոգնել եմ, չեմ ուզում, դուք գնացեք ինքներդ էլ իրար մրցեք իրար հետ։ Երևի թե մարդիկ զգացին, որ ես իմ բոքսի բռնցքամարտի ընկալումները շատ ավելի խորն են, քան իրականում իրանք կարծում են, առաջարկեցին ինձ ես աշխատեմ հավաքականի գլխավոր մարզիչ։ Իմ համար դա մի քիչ զարմանալի էր, որտեղ ես շատ երիտասարդ էի, ու մարդկանց մոտ ստերեոտիպերը, էլի կարծրատիպերը, որ մարզիչը պետք է ինչ-որ համապատասխան տարիքի լինի, ու չգիտեմ էլի, ես նշանակեցին, և ես սկսեցի շատ ավելի բարձր արդյունքներ ցույց տալ, քան մինչև այդ, ու սկսվեց մեծ սկանդալային պատմություն, սկսեցին չհավանել իմ աշխատավոճը, որտեղ նորությունը մեր երկրում մի քիչ շատ դժվար ընդունվում, շատ դժվար ընդունվում, ավելի շուտ չի ընդունվում, կարծրատիպերով են ապրում, սենց պետք է լինի, սենց պետք է լինի, առ այսօր այդպես է, դրանից հետո ես միգրացվեցի Միացյալ Նահանգներ, արդեն 30 տարի է ես այնտեղ եմ ապրում, հետո նորից հրավիրեցին ինձ, որպեսզի աշխատեմ, ես չմերժեցի, եկա, նորից նույն կինոն սկսվեց, նորից ինտրիգներ, նորից պատմություններ, նորից ու նորից, անուններ ես չեմ ուզում տամ, որտեղ մեկը չի, երկուսը չի, հիմնական այս գործառույթները իրականացնում են մարդիկ, որոնք մասնակի կապ ունեն բռնցքամարտի հետ, կամ հասկանում են, կամ ընդհանրապես չեն հասկանում, բայց գործառույթների մեջ են։ Ես հորետես չեմ, ուզում եմ, որ որոշակի ասենք տարիքային ասենք անձեր կան, մարդիկ կան, որոնք պրոգրեսիվ են մտածում, լավ են մտածում, ստերևեթին շփվում են դրսի երկրներում, տեստում են իրականությունը, բան, կարծրատիպերից մի քիչ զերծ են մնում, բայց հիմնականում էլի նույնն է, որտեղ նույն ձևի ես մտնում եմ ասենք կոնկրետ բռնցքամարտի դահլիճներ, դրանց աշխատանքի ձևերը նայում եմ, ուղղակի ծիծաղալի չի, ողորմելի է, որ սրանից 60 տարի առաջ ոնց որ անում էին, 50 նույն ձևի են անում, ու իրաց չես կարա բան բացատրես, անհնար է, իրանք տենց են տեսել, արդեն տպվել է, ոչինչը չի փոխի իրանց, պրոֆեսիոնալ բռնցքամարտում նույնն էլ, պրոֆեսիոնալ բռնցքամարտիկներ ունեի, որոնք շատ անշնորհակալ մարդիկ դուրս եկան, տղաներ, իրանց պետք էր ինչ-որ որոշակի տոկոս ես իրանց հետ աշխատացնեի, բարձրացնեի, դե դա արդեն բիզնես ան, դե փող ա պտտվում,
արդեն մի քիչ ավելի շահը շատ է, բավականին շատ է, ու բան են անում, սկսվում է արդեն կողքից the management promotion band, այս մարդիկ են գալի մեջտեղ, իրար մեջ սկսում են բաներ անել, բայց արած գործը հիմնականում 20-25% է, ու իտեղ չեն հասնում, բրոնց կամարդը ուժային ձև չի, սա հոգեբանություն է, հոգեբանական հարցը կա, որտեղ իրանք չեն էլ հասկանում, որ ասենք մեկը ֆիզիկապես շատ պինդ հզոր է, ասմիոք մեկը այդքան էլ հզոր չի, պինդ չի, բայց ես ոչ հզորը սրան ջարդու փշուր է անում, ու իրանք զարմանում են, իրանք չեն էլ հասկանում, որ պրոբլեմը ոչ թե ռսկամարտի ուժերի թուլի մեջ, այլ իրենց մեջ է, որտեղ իրենք որպես այդպիսին չեն հասկանում բոքսը, քիթու մրթու խփելու բանը հա, իրանց մոտ դա է տպավորվել, կարծրատիպն է էլի, ով լավ խփես բան, դե ծնողներ կան, չէ, ասում այի մերախեն գիտես ոնց է խփում, բայց կարա խփի, պարշի, որտեղ հոգեբանության այդ նույն բաները, որ ասում է, դու սա գալի մեկը մեկի դեմ պայքարելու, դե առաջանում է մի հատ մեծ սենց բան լարում, այդ լարման մեջ մտնում է վախը, մտնում է երկչոտությունը, մտնում է համարձակությունը, սիրած աղջկա նայելու պրոցեսը, ընտանիքի անդամները, ընկերները, բարեկամները, մի խոսքով այնքան բանը հավաքվում, որ արդեն այդ մարդը երկու ձեռնով ոտել, ոնց որ ասում է բան անում, լեհակ, ժողովրդական լեզվով ասած քարկապ անում, դրա համար թե հոգեբանությունը շատ մեծ դեր է տանում, դրա համար ես միշտ էլ հորդորել եմ, ասել եմ սպորտի հավաքական թիմերում հոգեբանները շատ կարևոր են, իսկ բռնցքամարտում հոգեբանությունը դա համար մեկ շարժիչ ուժն է, հոգեբան տյունն է, և խորը մասնագետ պետք լինի։